Նյուզեմ Ռուզան Խաչատրյան, պարոն Փաշինյան, ես շարքային Արցախցու հարց եմ ուզում ներկայացնել, որը հացի խնդիր ունի, իր երեխային պահելու խնդիր ունի այսօր Արցախում, ինչպես բոլորը։ Հիմա խնդրում եմ այդ Արցախցու, որը ի դեպ մեզ էլ է դժվար հաջողվել շարքային Արցախցու գտնել, որը ձեզ հարց կուղի, բայց ամեն դեպքում նրանցից մեկը հիմա հարց է ձեզ ուղել։ Եթե ձեզ թվում է, որ դուք ձեր աղջկա հետ կարողանում եք գնաք Ռուսաստան ու դա ցույց տալք, մեր երեխաները դրանից վատ են զգալու, ոչ մի դեպքում, դա ուղղակի ծիծաղալու է, իսկ ես գիտեմ, որ դա դուք միտուննավոր եք անում, կամ ձեր կինը, որ ձեր ուտելիքն է դնում ի ցույց, ու չգիտեմ ինչ ա ուզում դրանով ասած լինել, առնվազն ծիծաղալու է, այո, այսօր Արցախում հացի խնդիր են, խնդիր կա, այո, այսօր Արցախում երեխաները ժամերով հերթ են կաղնում հացի, այդ ձեր կնոշ նկարած բերք ու բարիքը այստեղ գրեթե չկա, բայց մենք գիտենք անն ինչի ենք մեր Արցախում, մենք հայ եղել ենք, կանք ու պայքարելու ենք մեր հողի համար, հա, մահվան կռիվ ենք տալիս, բայց գիտենք անուն ինչի ենք տալիս, հա, ու գիտենք նաև, ով ա մեզ հասցրել է սորի, պրոստը մին պե մորան մկլի, մունք կողներս հաստնք, հասկան վերոզ մկ կոտրած մինք, բայց դիժերթատը ձեզ ձեր կողքին ստացվե, ու հա ամենակարևոր հարցը, ոչ թե հարց, այլ ասում եմ իմացեք, ես որպես Արցախի քաղաքացի ու ինձ նման շատ շատերը, ձեզ չեն տվե այդ լիազորությունը Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում։ Շնորհակալ եմ, շատ դիտարկումներին արժանանամ, կնոջս հետ կապված, երբ որ պատերազմի օրերին կինը Ստեփանակերտում էր, այդ օրերին Ստեփանակերտում շատ քիչ ոչ միայն կին, այլև տղամարդ կար, ինչի համար ես ցավում եմ։ Հիմա հաջորդ հարցին անդրադառնամ, կինը ուտելիք ա ցույց տվել, եկեք մի հատ գնանք հետ, ինչ ուտելիք ա ցույց տվել, լոլիկ մեր բակում աճած, բամիա մեր բակում աճած, սմբուկ մեր բակում աճած, հիմա ինչ-որ մեկը ուզում ա ասի, որ հուլիս ամսին Ղարաբաղում պամիդոր չկա, բադրջան չկա, բամիա չկա, իսկ ինչի չկա, կներեք, այդ բամյան, որ աճել ա, դրա վրա ոչ բենզին ենք ծախսե, ոչ սալյարկա ենք ծախսե, այսօր կներեք ցանկացած բակում, ցանկացած հողի վրա, պետք է այդ ամենը չլինի, ինչի չկա, կամ ոնց կարող է չլինի, գոնե Հայաստանի Հանրապետության կառավարությունը այդ թվում վերջին շրջանում բավարար միջոցները հատկացրե, որպեսզի գյուղատնտեսական աշխատանքներ իրականացվեն եւ այլն եւ այդպես շարունակ, որպեսզի Լեռնային Ղարաբաղում թոշակները վճարվեն, նպաստները վճարվեն, աշխատավարձերը վճարվեն, եւ կարծում եմ, որ Լեռնային Ղարաբաղի կառավարությունն էլ ջանքեր է գործադրել, որպեսզի հողերը մշակվեն եւ այլն եւ այդպես շարունակ, այսինքն այդ ինչ ա ցույց տվել, բան ա եղել ընդեղ, չգիտեմ, ասենք սև խավիար ա եղել, էկզոտիկ ուտելիքներ են եղել, այդ կներեք, այդ ես որևէ կերպ չեմ ընդունում, եւ համաձայն չեմ բացարձակապես այդ շեշտադրումների հետ, գնացել էր Ղարաբաղ, ասում են Ղարաբաղում, ասում եմ, երբ որ իմ կինը Ղարաբաղում էր և նկուղներում ծվարած տարեցներին ուտելիք հասցնելու գործով էր փորձում զբաղվել, այս ժամանակ Ստեփանակերտում ոչ կին կար, ոչ, ներողություն եմ խնդրում, շատ չէր կանանց և տղամարդկանց թիվը, ժորջան, ես ինչի մասին եք խոսում, ես ինչ բանա, ես ինչ կներեք պատվերով քարոշցությունը, այդ ինչ մենք Ղարաբաղի համար որևէ բան խնայել ենք, որև է բան խնայել ենք, Ղարաբաղը
Վերջին 30 տարվա ընթացքում երբեք Հայաստանից այդքան աջակցություն չի ստացել, ինչքան աջակցություն է ստացել հիմա։ Մի մտեք այդ թեմաները, որովհետև ես չհիշեմ, մարդիկ են հիշելու, որ այդ նույն բանը, այդ նույն բարբարով բազում երիտասարդներ պատերազմի օրերին Երևանի սրճարաններում են, ինչ եք մտնում ընդհանրապես այդ թեմաների մեջ, ինչ եք ուզում ապացուցեք։ Նույն տրամաբանությամբ էլ այսօր Հայաստանում կարան ասեն, մենք գիտենք, թե ով է մեզ այսօրը գցել, որտեղից է բխում, ինչ եք մտնում այդ տրամաբանության մեջ, ով է ֆինանսավորում, այդ ոնց է, որ այդ ձայնագրությունները հայտնվում են Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի բանի հետ անմիջապես կապ ունեցող լրատվամիջոցների, լրագրողների ձեռքում։ Այդ ոնց է, որ պարոն Փաշան, դուք մեզ եք մեղադրում, որ արցախցիները դժգոհություն են հայտնում։ Ոչ, ես ձեզ չեմ մեղադրում։ Բայց ինչի՞ լրատվամիջոցներին մեղադրում։ Ես ասում եմ, այդ ոնց է, որ այսքան լրատվամիջոցներից ոչ մեկը դեն ձայնագրված է։ Ոչ մեկը չի ուզել արցախցու հետ երևի խոսել, մենք խոսել ենք, գտել ենք։ Շատ լավ։ Եղավ, ասում եմ, չէ, կներեք, ես գործընկերներին նեղացնելու միտում չունեմ, բարձրապես դուք մեղադրանք եք հնչեցնում մեր հարցերին։ Ուզե մարդիկ ավելի կարևոր հարցեր ունեն, մեր հարցերը սրանով է կարևորված։ Դուք քաղաքական ակցիա եք անում, դուք հարցեր չեք տալիս։ Ասում եք, կինո, այսինքն հիմա ձեր կանխավարկածն են, որ մեր տանը բադրջան էփվելու իրավունք չունի, չկա, հա։ Այսինքն ձեր կանխավարկածն են, լավ, մենք եւ Հայաստանում բոլոր մարդիկ պիտի բադրջան չունենան, հա, այդա ձեր կանխավարկածը, բամյա չունենան։ Հա, ինձ այդ մեղադրանք ասում, ինձ է վերաբերում ձեր հարցը, թե արցախցուն, որ այդ հարցը տվել։ Արցախցուն, այդա կանխավարկածը, որ բադրջան պետքա չլինի Հայաստանի տներում։ Կամ Երևանում տրանսպորտ պետք չլինի եւ մարդիկ չպիտի կարողանան տեղ գնալ։ Եվ դա ես չեմ ընկալում, է, որպես սրա տակ ուրիշ պրոցես կա, սրա տակ թաքնված պրոցես կա, Հայաստանի ղեկավարի, ընտրված ղեկավարի հասցեին տենց մեղադրանքներ ուղղելով, անուղղակի մեղադրանքներ ուղղվում, ում հասցեին։ Ինչ ա խնայել, ինչ ենք խնայել մենք, մենք ասելով ես անձամբ, իմ ընտանիքը, Հայաստանի Հանրապետությունը և ժողովուրդը, ինչ ա խնայել Ղարաբաղի համար։ Ինչ ա խնայել։ Կարող եք նշել որևէ մի բան, որ խնա, այս մուննաթը այս ինչի համար է։ Տնե, ասմա տներ ենք ձեռք բերել։ Ով տնից խոսա, կներեք ձեր լրատվամիջոցը հովանավորողները, թող տանձից խնձորից խոսան։ Ինչ տներ ենք ձեռք բերել։ Ինչ տներ, որ ձեռք ենք բերել, հայտարարագրերում գրած է։ Ծագման աղբյուրն էլ, ֆինանսական միջոցներն էլ, մյուսն էլ։ Դուք ձեր բանի գույքի մասին մտածեք, որ 80 միլիոն դոլարի գույք այսօր ապորինի գույքի ձեռքբերման, բռնագանձման պրոցեսի մեջ է։ Ուզում եք հավասարության մեջ հավասարության նշան դնեք, հա։ Ուզում եք հավասարության նշան դնեք, թե հրապարակենք Ղարաբաղի պաշտոնյաների ցանկը, ով Երևանում, ով ինչքան ինչ տուն ունի։ Ես ինչ եք անում, ես ինչ պրոցես եք հարուցում, ես ինչ թել եք թելում։ Հաստատ, ոչ, հա, այդ նույն ազգային հերոսները, որ մեզ ադրբեջանաթուրքականության մեջ էին մեղադրում, այդ էլ մենք չենք, չէ, այդ էլ Ղարաբաղի իշխանություններն ու իրավապահ մարմիններն են, որ այն Ղարաբաղի հերոսին, ով մեզ մեղադրում էր դավաճանության մեջ երկար տարիներ, հիմա պարզվում է 2016 թվից պահած պապիրոզա ծախում Ղարաբաղում, կամ Ղարաբաղի բյուջեից էլ մեր տված փողերը վերցրել, ադրբեջանցիներից էլ, որ տրանսֆորմատոր սարքի, հետո փողերը տանի իրան գրպանի։
Աղջի պարզվել, ինչ որ այդ որ այդ ինչ որ դուք մի րոպե կներեք, այդ ինչ որ դուք ասում եք լրիվ պարզվելա, չէ՞, լրիվ պարզվելա, ամեն ինչ արդեն պարզված է, ախ այդ ինչ որ դուք ասում եք դա դատարանի որոշում կար, հա, ներողություն եմ խնդրում, հանգիստ, հանգիստ, այդ ինչ որ դուք ասում եք դատարանի վճռով ապացուցված է, հա, դատարանը դուք որոշել եք, որ տենց մենք բան ճոխություններում ենք ապրում, չգիտեմ ինչերում ենք ապրում, այդ ձեր ասածը հենց որ մենք ասցինք էլ դատավճիռ չի, շատ լավ, հիմա դե որ տենց թող, ինչի Ղարաբաղի մեր հարգելի քաղաքացիներ չեն ասում, պահանջում ենք հրապարակեք Երևանում, ովին սեփականություն ունի Ղարաբաղի բարձրաստիճան պաշտոնյաներից, թող պահանջեն, տենց մարդ չեք, թե որ ձայնագրության մեջ տենց բան ասի, հաջորդ անգամ խնդրում եմ գտեք, տեսեք Ղարաբաղում տենց մարդ կա, ով ասում է մեր բոլոր պաշտոնյաների, պարոն Փաշինյան, ես կարող եմ մի հարց տալ եւ պարոն Փաշինյան, տեսեք, քանի որ դուք արցախցիներ եք, ասում եմ, ես Հայաստանի բարձրաստիճան նախկին պաշտոնյաներից մեկի հայտարարությունը ասեմ եւ դրան փորձեք դուք արձագանքեք, ԱԱՀ նախկին ղեկավար Դավիթ Շահնազարյանը վերջերս հայտարարել է, որ Ադրբեջանի իշխանությունները պատրաստել են Արցախի Հանրապետությունը եւ նրա ժողովրդին ամբողջապես Ադրբեջանի կազմ ինտեգրելու ծրագիր, որը փոխանցվել է այդ ծրագիրը ըստ իրեն Հայաստանի Հանրապետության իշխանություններին, և դուք պետք է դա փոխանցեք Արցախի իշխանություններին, ինտեգրումը լինելու է 4 փուլով ըստ Դավիթ Շահնազարյանի, ձեզ նման փաստաթուղթ փոխանցվել է, և ընդհանրապես սրա մասին ինչ կարող եք ասել, հերքում եք թե հաստատ կարող եմ ասել, որ դա բացարձակ անհետեցություն է, ես դրա մասին լսել եմ Դավիթ Շահնազարյանի այդ հայտարարությունից, հիմա հարց, այդ որտեղից գիտի Դավիթ Շահնազարյան, ինձ նման փաստաթուղթ ոչ փոխանցվելա, ոչ ասվելա, ոչ առաջարկվելա, ես նաև գաղափար չունեմ դրա մասին, հիմա գնացեք իմացեք Դավիթ Շահնազարյանից, այդ որտեղից ինքը գիտի դա, ես ձեզ ուղիղ ասում եմ, չի եղել տենց բան, ես եթե նույնիսկ տենց առաջարկ լիներ էլ, ես ինձ թույլ էլ չէի տա ինչ-որ փաթեթ վերցնել և փոխանցել Ստեփանակերտին, որովհետև դա կհակասեր այն տրամաբանությանը, որը մենք առաջադրում ենք, հիմա գնացեք պարզեք Դավիթ Շահնազարյանը որտեղից գիտի։